Det syns ju en sörk om man är till lusten nu. Det är sarans natten i höstet. Vet du, tjeka tjeka kapsrätts av det i varje kark i Revan i. Det. Tjeka stora gråga. Stora gråga pachkvilla. Aispateri. Aispati heter vad det är. Բայց դες ինձ ասացին, որ Սերժ Սարգսյանը այստեղ է ապրում, այս Պարիսպի հետևը, բայց Նիկոլը ասաց, հարևան ենք, բայց չենք հանդիպում, այսինքն չեմ ահամեց, սխալ էր տվյալի ինձ, որ ասացին, ես էլ ճապոնական դեսպանատունն է դեմ դիմաց, այստեղ սենց մեքենաներ են, մի խոսքով. Սա քաղաքից երևում է, ես ներսից էլ եմ նկարել ժողովուրդ սա։ Այ ես չեմ հիշում այդ տունը։ Դե ես ասքի չեմ հիշում, դու ես հիշես անից։ Ու Բաբայան փողոց, այն մի փողոցը ոնց էր կոչվում, չգիտեմ, երևելի Բաբայան էլ է։ Բայց դու սխալ ես, ես հաճախ ավելի շատ եմ հիշում, քան թե դու։ Շատ բաներ։ Չնայած ես նկարել եմ, հա, բայց դու ավելի լավ ես հիշում։ Նկարածը չէ, ընդհանրապես, փաստերը ես ավելի լավ եմ հիշում։ Հա, դե դասատու մարդ ես, այնտեղ մայր Հայաստանն էր, բայց մենք սենց կգնանք, լավ, ստեղ ինձ թվում առանձնապես հետաքրքիր չի, լույսն էլ լավը չի, հենց որ դադարեցնենք, այս ծառերն են շատ լավը, հաստ-հաստ, որոնց ես էլ վրացական դեսպանատունն է, որոնց պատճառով 100 անգամ ասել եմ, այս առանձնատները ստեղ հայտնվեցին, այդ ծառը տենց հարստություն է գնի այդ հասկանան, ու թեքվեցինք ազատության պողոտը, ես են հանելուկային առանձնատունն աստեղ, այս կողմետ հիրանոցնա, որ ռեդիսոն, որ ահագին անտար կտրեցին, հիրանոցը մխրջեցին, ու մանումենտի մուտքը, աղթանակի այգի, աղթանակ, աստեղ ճիշտ գնանք, շպոտ ենք, Տերյան, դեպի ձախ պետք է գնանք, այս ենց, Արարատը, Սարալանջի փողոց, ես նախկին երիտասարդության պալատը, որից զրկվեցինք մեր կրծած կուկուրուզից, մենակ ներքեի մասնը մնացը շինություն, ու Պոլիտեխնիկ ինստիտուտը, ես առաջի կորպուսը, ես երկրորդը կենտրոնական, ուսանողներ չկան, բայց ես մեղվակը, բայց երեկոյան ֆակուլտետ կա, ինչ կան գիտեմ, այդ պետք է ճշտել, ես էլ է Ցիտադելը, բիզնես կենտրոն, ու Կորյոն փողոցի հետ Խաչմերուկ, 8-15 Մոսկովյանի վրա ենք, Անահիտը սենց ջահելների ասաց հանգելա, ասինքն ես էլ էի նոր հանգած, բայց պետք է վեկանալ գործ անես, ժողովուրդը սպասում է Երևանը տենա, ով ինչով է զբաղված, հենց նստելով բան կստացվի, ես Մոսկովյան փողոցը դեպի Տերյան, դրանք եթե Անահիտը չի գալի, հա դե իմ iPad-ով մտել է Facebook, էլ կգա, մենակ եմ գնում, ինչ մանգամ,
Գնամ հայերը ինչով են զբաղված։ Չտա, ինչ լավ գործ։ Դարի։ Հա, ոստեղ բարձում է անշլագը։ Ես ի՞նչ կա մարդկա։ Բա դու չէի լսում աղմուկը։ Չէ, ծառը լավ հանգիստ նստած է, ինչի՞։ Ծառը հետևից բան չէր երևում։ Լավ, հլը մի քիչ գնանք, գնանք, ինչ է ստացվում։ Հասել եք լացել, նո։ Երեխեք ստեղի միջալուց համարասախ մի բանի համար են լացելնում։ Երկրորդ մարոժնին չեն առնում, չորրորդ ադիբուդին չեն առնում։ Դա ատրակցիոնները չեն նստացնում։ Հա, ոչ մի երիտասարդ։ Երիտասարդության դարդերը էտա։ Լավ, ստեղ ինչ թիմա պարզա լրիվ, չէ, ինչ է կատարվում։ Ստեղ ես աղջիկ ինչ էր բանա պատրաստում, հիշում եք աղջիկեն, հիմնական փորձեր էին դնում իշեր մի անգամ։ Հա, երեխեքի օրը։ Այսօր մենք նկարենք։ Ասեց ու տանսկես, լավ, լատ ու տանսկես պխպջակ կնայում վերջում։ Ես էլ է փորձում ավողակի է։ 15 րոպեից կլնի մուզիկայով բանով, ստեղ սապոնաջուր լցրեց, ստեղ երեխեքին տանջելու հերթա։ Ես սրանք ուրախ են, այդքան չեն տանջվում։ Մոտիկա։ Ես էլ հերթը։ Մենա, բայց կարը բացում։ Ախանձով նայում եմ։ Ապլավոգում էլ կոֆե չեմ խմի։ Ինչի՞։ Համարյա երկու անգամ ընդեղից տանջել Երևանից։ Ահա։ Բայց նա հեռու է, այո, ինչ են գնալու հիմա այլ այնտեղ։ Տուն եք խմում։ Այսինքն գնանք այս ճանապարհով։ Այն բակ կա այնտեղ, այդ բակով դու զգանք Մաշտոց փողոցը ու հրաժեշտ կանք իրար։ Ստեղ մի այսինքն թութակ է կոչվում, բայց փագ է, որից դատար կա, հատին գործ են արել ու տիրություն չեն անում։ Այն ակադեմիկներն են ընդեղ, դարաջուր են խմում ու այնա էկրաները ունա ֆուտբոլը նայում։ Ստեղ աղմուկ է, այս բանն են, հչաց են պահում անընդհատ աղմուկը։ Ստեղ էլի… Հա, կասը դե իսպանը, ես ինչ այ, դու եղել ես ստեղ անետ։ Հա, եղել եմ։ Ինչ ես կերել։ Գոլ խփեցին։ Չիմացան գոլ խփեց, ուրախ խաղում։ Վելանները շարած։ Բելգիան գոլ խփեց, հնա։ Երկու զրո օգտ Բելգիայի, այսօր գոլից։ Բելգիա Պանամա։ Պանամա։ Ես մեքենան վախենում եմ ասել, ինչ մեքենա է, սխալ կասեմ, հետո մարդկանց նեղություն կտամ, պետք ճիշտ է գրեն։ Սա ինչ է, Շահելի մեքենա։ Ոնց, ռ-ռ-ը գրես, չէ, բ-ռ-ը, Ռոլս-Ռոյսը։ Հա, ինչ է, եղել ես։ Գիտեմ, որ սխալվել եմ, իսկ կարող չեմ սխալվել։ Իսկ սա ինչ է, Շահելի։ Չէ, ինչու մեկին նա։ Եկելա ֆիքստը լանումա։ Մինչև բանկ նստելը, հա՞։ Ավելի ան։ Դառնես բան։ Իսկական հեղափոխական։ Կարող է գործունյա մարդա, կարող է IT տեխնոլոգիայի մասնագետը, լավ գործ արի, փող աշխատի։ Ռոլս-Ռոյսը արի, ինչ է եղել։ Արդյոք արա Ռոլս-Ռոյսը մնա։ Այս բակը դե շլամբավոյ է տեսակ։ Սա ախսենց կանգնել են։
Անդեղ մի վախտ իհարկե բասեին կար։ Երեխեքը բանից բեխաբար լողանում էին իրանց համար։ Քաղաքում էլ կոնկրետ մեր հայաթում այնքան մեքենա էր, որ մենակ այդ մի տղեն խեղճը սախ հարևանությանը սպասարկում էր։ Զատո հայաթը ազատ էր։ Ասենց հայր, հայաթը, հա այնտեղ կինոնայրինա են, Զաբորի հետևը։ Սա էլ Ադրի շենքն է։ Սա էլ Կենտրոնից սկսած Ադրին է, դալանից ներքև։ Այն նախորդ միտքը չհասկացա լավ։ Որը? Այդ որ ասում էր մի տղա սպասարկում էր բոլորին։ Հա, դե այն խոշոր շահում կինոն չես տեսել, Ֆրունզիկը, որ Զապարոժից է շահում, սաղ հարևաններին ստեղից քշում է անտեղ, ընդեղից ընդեղ։ Մեր մոտ էլ էր, սաղ հայաթում մի հատ մեքենա էր։ Ում էր? Ռուբոյի մեքենան։ Ահա։ Դա քեզ էլ եկավ։ Հիշում եմ։ Հա, սննդատուն ինքը տարավ։ Նույնիսկ եկավ Մասիվ սպասարկելու։ Այդ համար էլ հայաթը ազատ էր, ֆուտբոլ, բանկապլավ էին խաղում երեխեքը։ Իսկ հիմա էլ ոչ մեկը ոչ մեկին ոչ մի տեղ չի տանում, ամեն մեկը իր մեքենան ունի։ Դե Բաքն էլ բնականաբար զբաղված է։ Այն հիմա հասկացա։ Ուստեղից մտնում ենք Սկվազնյաչոկ։ Ահ, մտկոտ Սկվազնյաչոկը։ Միշտ ամեն մտնելուս մի ընկեր անպայման ըլնում էր նստած, այդը շուրջը հավաքվում էինք, նատ Մերան էր ըլնում, Մերանի շուրջը, այն էլ Մաշտոց փողոտան։ Գնանք, որ ընդեղից հրաժեշտ տանք։ Մաշտոց փողոց, Պողոտան նրովություն։ Ու ժամը քանիսն է այդ դիտեն։ Հա միատ։ Հատավրապես ու կանցքես։ Ուլույի բերաս նոր հավակացուն էլ չուստամ։ Ես կանաչգույն եմ այդը։ Բայց բոլորովին են կանոնչը չի չուստալ է այդ, որ ընդեղ ալեն այդ։ Ասում եմ, փոխեմ, կարող է լավ ցույցներ։ Շատ քիչ նմանվեց, Անայտը ջղայնացավ, ասում էս անճաշակության վրա այսքան ժամանակ ուր ես կորցնում։ Լավ մնաք։ Մատ տխուր հայացք խցել Սկրազնաչոկի վրա։ Անայ, քո հերթնա։ Stay tuned, Jason.